Մատաղի խորուրդը եւ անոր պատրաստության գերբերը եւ եղանակները։ Անցյալ եմ մինչեւ այսօր, ինչպես մեզի որպես բարեբաշտական սովորություն հասած է եւ ինչ մանրամասություններ կարելի է սահմանել անոր օրերուն հետ կապ ունեցող եւ նաեւ այսօր ինչպես մատաղը կկատարվի, ինչ կերպերով եւ ցեւերով։ Նախքան խորհուրդի մասին խոսելը, բացադրելը, ես կուզեի Սողոմոն իմաստունի արագած գրքի 19-րդ գլուխի 17-րդ համարենը սկսել, որ մադաղին էյությունը կբացադրե բնույթը։ Հետևյալն է. «Աղկադին ողորմություն տվողը Աստծո փող կուտա, եւ ըստ անոր դվածին Աստված միտի հադուցե անոր»։ Միտք բանին մադաղին, հետևաբար օգնությունն է կարոտյալին, աղքատին, չկավորին, եւ երբ որ տուն գուդաս ինքնապերապար Աստծո դված կլաս, եւ Աստված զանազան գերբերով եւ ցևերով կհադուց է։ Մադաղի սովորությունը որպես ավանդություն գերտա մինչեւ 4-րդ տար, որովհետեւ 4-րդ տարուն շատ մնաև այլ հոգևոր ավանդություններ, բարեբաշտական օրենքներ, սովորություններ տարածվեցավ հայ եկեղեցու մեջ, հայ ընկերության մեջ, հայ ընտանիքի մեջ. խաչագնքելը, դունորդ ներքը, մոմավարությունը, մադաղը, հոգեանկիստը եւ շատ մը այլ նաեւ սովորություններ։ Հետեւաբար, եթե երբեք նայինք Հովհան պատմիչին, կտեսնենք, որ նույնպես այդ օրերուն գբատմեր իր համայնքին, թե ինչպես նոխազը, քառնուկը, մադաղ գլար, որուն նպատակը աղքատներուն ողորմություն տալն էր։ Ասիկա անցյալի սովորությունն է, որ մինչև այսօր կգիրարգենք, բայց արդեն մենք մորցած ենք աղքատներուն այդ ողորմության բաժինը, նպատակին մեջը, մադաղին, կգադարենք մադաղը, որպեսի մեր մտքի մեջի պապակը, որպես ուղտ, ծևոմը իրակործված ըլլա եւ մենք հոգեգան փաբարարությունը ստանանք։ Նույնպես նաեւ ուրիշ պատմիչը Ղազար Փարբեցին նորեն կնկարակրե, որ աղքատներուն նաեւ ընծայում մնե, նվեր մնե եւ Աստծո նաեւ հաջելի է, երբ այդ մեկը կկատարվի։ Հետեւաբար Գրիգոր Լուսավորիչ հայրապետը, ինչպես շատ մդոները հեթանոսական քրիստոնեական թրոշպով գնքեց, քրիստոնական նկարակիր մտավ, այնպես նաև բարեբաշտական այդ սովորությունները օրենքի վերածեց, ավանդության վերածեց եւ թարեր շարունակ հայ կյանքներս, հայ հոգևոր մտնոլորտներս, իրականություններս այդ բոլորը կկատարվին, որուն նպատակը մենք երբեք պետք չէ անդեսենք եւ մոռնանք. աղքատներուն, գարոդյալներուն նվիրաբերությունն է մադաղը։ Ես առաջին հերթին կուզեմ մադաղ բարին մասին անդրադառնալ մյուս ցայնակության մեջ։